Ֆինանսերի նախարարության օպերատիվ հետախուզության վարչության 8-րդ բաժինը, որը իրականացնում է խոշոր բիզնեսի վերահսկողություն, օպերատիվ հետախուզական միջոցառումներով օրերս հարկային պարտավորություններից խուսափելու ուշագրավ դեպք է բացահայտել, առանձնապես խոշոր չափի ապօրինի ձեռնարկատիրական գործունեություն։ Այսպես, 8-րդ բաժին ստացված տեղեկություններից պարզվել է, որ արտերկրում գրանցված ընկերությունն առանց Հայաստանի հարկային մարմիներում հաշվառվելու Զվարթնոց միջազգային օդանավակայանի հատուկ սկողության գոտում իրականացրել է տեխնիկական սպասարկում։ Ընկերությունը 2014-15 թվականի ընթացքում հերթափոխով շուրջ 12 աշխատակիցներ տարբեր ժամանակաշրջանների ընթացքում գտնվել են Հայաստանի Հանրապետության տարածքում և իրականացրել են օդանավերի տեխնիկական սպասարկման ծառայություն։ Ուսումնասիրություններով պարզվել է, որ ընկերությունը հարկային դաշտից գաղտնի սպասարկել է մի շարք հեղինակավոր միջազգային ավիափոխադրողների, նրանց հետ կնքված պայմանագրերի հիման վրա, ինչպիսին է Air France-ը, Ուրալյան ավիաուղիները, Etihad-ը և այլն։ ՕՀՎ 8-րդ բաժնի ձեռնարկված միջոցառումներում միաժամանակ բացահայտվել է, որ տեխնիկական սպասարկման համար անհրաժեշտ սարքավորումները ընկերությունը ներգրել է մեկ այլ Հայաստանի Հանրապետության ռեզիդենտ հանդիսացող կազմակերպության միջոցով։ Ընկերությունը փաստացի ծառայությունների մատուցումը իրականացրել է գլխամասային գրասենյակի, այսինքն Լիտվայի Հանրապետությունում գրանցված ոչ ռեզիդենտ կազմակերպության և վերոյշյալ ընկերությունների մեջ կնքված ուղղակի պայմանագրերի միջոցով, շրջանցելով Հայաստանի Հանրապետության գործունեության բնագավառը, որի արդյունքում համապատասխան հարկային պարտավորությունները չեն կատարվել Հայաստանի Հանրապետությունում և այդ գործունեությունից բխող հարկերը չեն վճարել Հայաստանի Հանրապետության պետական բյուջե։ Ընկերության հասույթի ստացում, ինչպես նաև աշխատակիցների աշխատավարձերի վճարումները նույնպես իրականացվել են Հայաստանի տարածքի դուրս գտնվող բանկային հաշվեհամարների միջոցով։ Փաստի արդիվ օպերատիվ հետախուզության վարչության 8-րդ բաժնում նախապատրաստված նյութերն ուղարկվել են Ֆինանսների նախարարության իրավախախտումների հայտնաբերման ու վարչական վարույթների իրականացման վարչություն, իսկ ապօրինի ձեռնարկատիրական գործունեության արդյունքում պետությանը պատճառված վնասի վերջնական չափը ճշտելու նպատակով օպերատիվ հետախուզական միջոցառումները շարունակվում են։ Հիշեցնենք, որ վարչության 8-րդ բաժնի կողմից ավիաոլորտում բացահայտված նմանատիպ երկրորդ խախտումն է։ Նախորդը հայտնաբերվել էր ամիսներ առաջ, երբ արտերկրում գրանցված ընկերությունը մն գործելավոճով խուսափելով հարկային պարտավորությունից տուգանվել էր շուրջ 25 միլիոն դրամով։ Ֆինանսների նախարարության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։